Բարև ձեզ հայրենակիցներ։ Եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Սույն թվականի հուլիսի 14-ից մեկնարկեց ԼՂ ոստիկանության ստորաբաժանումների 2014 թվականի առաջին կիսամյակի օպերատիվ ծառայական գործունեության արդյունքների ամփոփման խորհրդակցությունները։ Հարկ է նշել, որ ԼՂ ոստիկանության պետի տեղակալների կողմից անցկացված խորհրդակցություններում վերջիններս ձեռն պահմանացին գնահատականներից։ Նշելով, որ ոստիկանության յուրաքանչյուր ստորաբաժանման ծառայության արդյունավետության գնահատականը կտրվի միայն ԼՂ ոստիկանության առաջին կիսամյակի օպերատիվ ծառայական գործունեության արդյունքներով կոլեգիայի նիստի ընթացքում ԼՂ ոստիկանության պետի կողմից։ Մեր նկարահանող խումբը մասնակցեց ոստիկանության պետական պահպանության վարչության, ճանապարհային ոստիկանության և ոստիկանության Ստեփանակերտի քաղաքվարչության 2014 թվականի առաջին կիսամյակի օպերատիվ ծառայական գործունեության արդյունքների ամփոփման վերաբերյալ օպերատիվ խորհրդակցությունների։ Լղոբոստիկանության պետական պահպանության վարչության 2014 թվականի առաջին կիսամյակի օպերատիվ ծառայողական գործունեության արդյունքների ամփոփման օրակարգի վերաբերյալ սույն թվականի հուլիսի 17-ին կայացած խորհրդակցությունը վարում էր լղոբոստիկանության պետի առաջին տեղակալ ոստիկանության գնդապետ Անդրանիկ Հակոբյանը։ Ներկայային պետական պահպանության վարչության ղեկավար կազմը եւ ծառայությունների ղեկավարները։ Հիմնական զեկույցով հանդես եկավ վարչության պետ, ոստիկանության մայոր Նորայր Բաբայանը։ Պետական պահպանության վարչության կարևոր խնդիրներից է կնքված պայմանագրերի հիման վրա պետական եւ մասնավոր օբյեկտների, ինչպես նաեւ անձի անվտանգության եւ գույքի պահպանությունը։ Հաշվետու ժամանակահատվածում պետական պահպանության վարչության կողմից պահպանվող օբյեկտներում գողության կամ այլ արտակարգ պատահարների դեպքեր չեն արձանագրվել։ ԼՂ ոստիկանության պետի առաջին տեղակալը իր գոհնակությունը հայտնելով հաշվետու ժամանակահատվածում արձանագրած ցուցանիշներից հանձնարարեց ուժեղացնել պահպանվող օբյեկտներում իրականացվող ծառայությունը և առավելապես ուշադրության արժանացնել անձնակազմի կատարողական կարգապահությանը։ Նույն օրը սույն թվականի հուլիսի 17-ին ամփոփվեցին նաև ԼՂ ոստիկանության ճանապարհային ոստիկանության 2014 թվականի առաջին կիսամյակի օպերատիվ ծառայողական գործունեության արդյունքները, որի վերաբերյալ խորհրդակցությունը վարում էր ԼՂ ոստիկանության պետի տեղակալ շտաբի պետ ոստիկանության գնդապետ Բորիս Ենգիբարյանը։ Ներկայան ճանապարհային ոստիկանության ղեկավար կազմը, ծառայությունների պատասխանատուները։ Հիմնական զեկույցով հանդես եկավ ԼՂ ոստիկանության ճանապարհային ոստիկանության պետ, ոստիկանության փոխգնդապետ Լևոն Գաբրելյանը։ Հաշվետու ժամանակաշրջանում հանրապետության տարածքում գրանցվել է 29 ճանապարհատրանսպորտային պատահար, որոնց հետևանքով զոհվել է 4 և վիրավորվել 30 մարդ։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 32 պատահարի, 6 զոհի և 46 վիրավորի դիմաց։ ԼՂ ոստիկանության պետի տեղակալ շտաբի պետ, ոստիկանության գնդապետ Բորիս Ենգիբարյանը զեկույցները լսելուց հետո ճանապարհային երթևեկության անվտանգության և հնարավոր ճանապարհատրանսպորտային պատահարները կանխելու համար հանձնարարեց ուժեղացնել ճանապարհային ոստիկանության վերակարգերի ծառայությունը, առավել ինտենսիվություն ունեցող ճանապարհահատվածներում և անհանդուրժող գտնվել հատկապես արագությունը գերազանցող, վարորդական իրավունք չունեցող և անսթափ վիճակում տրանսպորտային միջոցները վարողների նկատմամբ։ Սույն թվականի հուլիսի 19-ին ոստիկանության Ստեփանակերտի քաղաքվարչության նիստերի դահլիճում կայացած խորհրդակցությունը նվիրված էր ընթացիկ տարվա առաջին կիսամյակում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ոստիկանության Ստեփանակերտի քաղաքային վարչության օպերատիվ ծառայողական գործունեության արդյունքների ամփոփմանը։ Խորհրդակցությունը վարում էր ԼՂ ոստիկանության պետի առաջին տեղակալ ոստիկանության գնդապետ Անդրանիկ Հակոբյանը։ Մասնակցում էին ոստիկանության պետի տեղակալ շտաբի պետ, ոստիկանության գնդապետ Բորիս Ենգիբարյանը, ոստիկանության Ստեփանակերտի քաղաքվարչության պետ, ոստիկանության փոխգնդապետ Աշոտ Հակոբյանը, ոստիկանության Ստեփանակերտի քաղաքվարչության սպայական ողջ անձնակազմը։ Հիմնական զեկույցով հանդես եկավ ոստիկանության Ստեփանակերտի քաղաքվարչության պետ, ոստիկանության փոխգնդապետ Աշոտ Հակոբյանը։ 2014 թվականի առաջին կիսամյակում Ստեփանակերտ քաղաքում բոլոր ծառայությունների գծերով գրանցվել է 68 հանցագործության դեպք, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 84-ի դիմաց, նվազում կազմել է 19% կամ 16 դեպք։ Հանցագործությունների ընդհանուր թվաքանակի նվազման պարագայում բնականաբար նվազել է նաև հանցավորության գործակիցը։ Հաշվետու ժամանակահատվածում 10,000 բնակչին բաժին ընկնող հանցագործությունների թիվը Ստեփանակերտ քաղաքում կազմել է 12.5, 2013 թվականի առաջին կիսամյակում 15.7։ Ստեփանակերտ քաղաքում արձանագրված հանցագործությունները ըստ տեսակարարկշիռ կազմում են հանրապետությունը բոլոր գծերով գրանցված հանցագործությունների 37.8%։ 2014 թվականի առաջին կիսամյակում կտրուկ նվազել է 1:15-ի տնտեսական գործունեության դեմ ուղված հանցագործությունների քանակը։ Հաշվետու ժամանակահատվածում 4 դեպքով նվազել են պետական իշխանության, ծառայության և կառավարման կարգի դեմ ուղված հանցագործությունները 4:8-ի։
Անդրադառնալով հանցագործությունների բացահայտման ցուցանիշներին, հատկանշական է, որ վարույթում գտնվող հանցագործությունների բացահայտման ցուցանիշը բարելավել է 84%-ով, 89.2%-ից 97.6%։ Հաշվետու ժամանակահատվածում գրանցված հանցագործություններով 2013 թվականի առաջին կիսամյակի համեմատությամբ բացահայտման աշխատանքների արդյունավետության բարելավում է դիտվել բոլոր ուղղություններով, արձանագրելով միայն 100%-անոց բացահայտման ցուցանիշներ։ 2014 թվականի առաջին կիսամյակում գրանցվել է 4 անչափահասի կողմից կատարված 1 հանցագործության դեպք, ընդդեմ 2013 թվականի նույն ժամանակահատվածին 1 անչափահասի կողմից կատարված 2 հանցագործության։ Մարդու կամ անձի դեմ ուղղված հանցագործությունների կանխարգելման կարևորագույն ուղղություններից է ոստիկանության մարմինների կողմից բնակության մոտ ապօրինի պահվող զենքզինամթերքների հայտնաբերման և կամավոր հանձնման գործընթացի կազմակերպումը։ 2014 թվականի առաջին կիսամյակում այդ ուղղության բավականին աշխատանքներ են տարվել։ Արդյունքում լղավոստիկանության քրական հետախուզության և Ստեփանակերտի քաղաքային վարչությունների ծառայողների բացատրական աշխատանքների շնորհիվ կամավոր կերպով հանձնվել է 17 միավոր զենք։ Միևնույն ժամանակ քաղաքացիներից արգրավել են ևս 5 միավոր զենք։ Կատարած աշխատանքների վերաբերյալ հակիրճ զեկույցներով հանդես եկան նաև ոստիկանության Ստեփանակերտի քաղաքվարչության պետի տեղակալները և ծառայությունների պետերը։ Լղավոստիկանության պետի տեղակալ, շտաբի պետ, ոստիկանության գնդապետ Բորիս Ենգիբարյանը գոհունակություն հայտնելով իր սպասարկման ոլորտը համարվող ոստիկանության Ստեփանակերտի քաղաքվարչության անձնագրային և վիզաների ծառայության աշխատակիցներին, ոստիկանության Ստեփանակերտի քաղաքվարչության ողջ անձնակազմին առաջարկեց որպես օրինակ ընդունել նրանց բարեխիղճ ծառայությունը և ուժերի գերլարումը վլծվել ավելի բարձր ցուցանիշներ արձանագրելու համար։ Ոստիկանության պետի տեղակալ շտաբի պետը հատուկ կանգ առավ նաև պրոֆիլակտիկ ծառայության գործնեությանը և մանրակրկիտ վերլուծության ենթարկելով յուրաքանչյուր տեղամասային տեսուչի հաշվետու ժամանակահատվածի կատարած աշխատանքները, կոնկրետ հանձնարարականներ տվեց ծառայության մեջ տեղի գտած թերություններն ու բացթողումները վերացնելու ուղղությամբ։ Վերջում լղավոստիկանության պետի առաջին տեղակալ, ոստիկանության գնդապետ Անդրանիկ Հակոբյանը, ամփոփելով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ոստիկանության Ստեփանակերտի քաղաքային վարչության առաջին կիսամյակի օպերատիվ ծառայողական գործնեության արդյունքները, հանձնարարեց ակտիվացնել ինչպես թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ տարվող պայքարը, այնպես էլ հետախուզվող և անհայտ կորած անձանց ու լատենտային բնույթ կրող հանցագործությունների հայտնաբերման աշխատանքները, անշեղորեն պահպանելով հանցագործությունների գրանցման կարգապահությունը։ Այժմ ձեզ ենք ներկայացնում սույն թվականի հուլիսի 12-ից 19-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում գրանցված հանցագործությունների, ճանապարհատրանսպորտային պատահարների, ճանապարհային երթևեկության կանոնների խախտումների, ինչպես նաև կամավոր հանձնված զենքզինամթերքների վերաբերյալ հակիրճ վերլուծականը։ Նշված ժամանակահատվածում Հանրապետության տարածքում արձանագրվել է 6 ճանապարհատրանսպորտային պատահար, ինչի հետևանքով 1 քաղաքացի մահացել, իսկ 11-ը ստացել են մարմնական վնասվածքներ։ Հուլիսի 13-ին ժամը 00:20-ի սահմաններում Աշոտ Արստամյանը վարելով անձնական օգտագործման Opel Vectra ավտոմեքենան Մայրաքաղաքի Թումանյան փողոցի թիվ 113 շինության դիմացի ճանապարհահատվածում վրաերթի է ենթարկել Ասկերյանի շրջանի Ավետարանոց գյուղի բնակիչ 1997 թվականին ծնված Արկադի Գաբրելյանին, ով ստացած մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Արևիկ մանկական բուժմիավորում։ Հուլիսի 13-ին ժամը 2:45-ի սահմաններում Գիշվա Խաչմերուկ կոչվող տեղամասից դեպի N պաշտպանական շրջանի զորամաս տանող ճանապարհահատվածի առաջին կիլոմետրին իրար են բախվել Սամվել Բաբայանի վարած ՎԱԶ-2121 և Արմեն Ավանեսյանի վարած ՎԱԶ-2107 ավտոմեքենաները, ինչի հետևանքով Սամվել Բաբայանը, Արմեն Ավանեսյանը և վերջինիս երկու ուղևորները ստացած մարմնական վնասվածքներով դիմել են Մարտունու շրջ բուժմիավորում։ Հուլիսի 13-ին ժամը 18:10-ի սահմաններում Լեոնարդ Աբրամյանը վարելով անձնական օգտագործման ՎԱԶ-2110 ավտոմեքենան Մայրաքաղաքի Հեքիմյան փողոցի 4 շենքի մոտ վրաերթի է ենթարկել 2007 թվականին ծնված Վահե Խաչատրյանին, ով ստացած մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Ստեփանակերտի զինվորական հոսպիտալ։ Հուլիսի 15-ին ժամը 19:00-ի սահմաններում Վոլոդիա Ավանեսյանը վարելով ՎԱԶ-2107 ավտոմեքենան Մայրաքաղաքի Բաղրամյան փողոցի թիվ 50 տան մոտ վրաերթի է ենթարկել 1995 թվականին ծնված Սաթինե Սահակյանին, ով ստացած մարմնական վնասվածքներով բուժօգնության է դիմել Հանրապետական բժշկական կենտրոն։ Հուլիսի 16-ին ժամը 20:00-ի սահմաններում Նաիրի Մարկարյանը վարելով ԳԱԶ-24 ավտոմեքենան Կապան Կերեն ճանապարհի 13-րդ կիլոմետրին բախվել է Արսեն Հովանեսյանի վարած ԳԱԶ-3105 ավտոմեքենային, ինչի հետևանքով վերջինս և Նաիրի Մարկարյանը ստացած մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Հայաստանի Հանրապետության Կապանի բժշկական կենտրոն։
Հուլիսի 17-ին ժամը 17:50-ի սահմաններում Կարմիր շուկա Ջիվանի ավտոճանապարհի 8-րդ կիլոմետրին իրար են բախվել Գևորգ Միրզոյանի վարած ԲԱԶ 2102 և Սարգիս Պողոսյանի վարած ԳԱԶ 53 ավտոմեքենաները, ինչի հետևանքով ԲԱԶ 2102 ավտոմեքենայի վարորդ Գևորգ Միրզոյանը և նրա ուղևորուհին ստացած մարմնական վնասվածքներով տեղափոխվել են հանրապետական բժշկական կենտրոն, իսկ ուղևորուհի 1954 թվականին ծնված Անուշ Միրզոյանը Կարմիր շուկայի բուժ ամբուլատորիա տեղափոխելու ճանապարհին մահացել է։ Նույն ժամանակահատվածում ճանապարհային երթևեկության կանոնների խախտումներ կատարելու համար վարչական պատասխանատվության ենթարկվեց տրանսպորտային միջոցների 242 վարորդներ, որոնցից 20-ը անսթափ վիճակում, 6-ը առանց վարորդական վկայականի տրանսպորտային միջոցների վարելու, 73-ը սահմանված արագությունը գերազանցելու, իսկ մնացածը այլ կարգի խախտումների համար։ Ըստ ոստիկանության հերթապահմասի օպերատիվ ամփոփագրերի, նույն ժամանակահատվածում հանրապետության տարածքում արձանագրվել է մարմնական վնասվածք հասցնելու և գողության 8-ական, սպանության և գողության փորձի, պետական սահմանը ապօրինի հատելու, խարդախության, ծեծի, գույքը դիտավորության ոչնչացնելու կամ վնասելու, թմրամիջոցների ապօրինի շրջանառության 1-ական հանցագործության դեպքեր։ Կատարված օպերատիվ հետախուզական և քնչական աշխատանքների արդյունքում բացառությամբ գողության 2 հանցադեպերի մնացած բոլոր դեպքերով հանցագործություններ կատարած անձիկ հայտնաբերվել են։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է ավտոմեքենա փախցնելու և ինքնիրավչության 1-ական հանցադեպ։ Մեր անցած հաղորդման ընթացքում հաղորդել ենք, որ թվականի հուլիսի 11-ին անհայտ անձի կողմից Opel Magnus-ի չպարզված համարանիշի ավտոմեքենայով 2007 թվականին ծնված Մայրաքաղաքի Հեքիմյան փողոցի համար 1 շենքի 11 բնակարանի անչափահաս բնակիչ Արարատ Արարատի Ավագիմյանին վրայերթի ենթարկելու և դեպքի վայրից հեռանալու մասին, վրայերթի ենթարկող վարորդին հայտնաբերելու գործում ակնկալելով բնակչության աջակցությունը։ Արդյունքները երկար սպասել չտվեցին։ Մեր օրինապահ քաղաքացիների աջակցությամբ և ոստիկանության կողմից ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում 2020 թվականի հուլիսի 21-ին պարզվեց, որ հուլիսի 11-ին ժամը 11:00-ի սահմաններում Հեքիմյան փողոցի թիվ 4 շենքի մոտ Արարատ Ավագիմյանին Opel Vectra 25SO950 ավտոմեքենայով վրայերթի է ենթարկել 1988 թվականին ծնված Շուշի քաղաքի Նժդեհի փողոցի 23 շենքի համար 16 տան բնակիչ Քարինտակ համայնքի դպրոցի ուսուցիչ Վահագն Մերուժանի Սարգսյանը։ Նշված ժամանակահատվածում ոստիկանության կողմից բնակության շրջանում իրականացված բացատրական աշխատանքների շնորհիվ ոստիկանության տարածքային ստորաբաժանումներ են կամավոր հանձնել AK-74 տիպի ինքնաձիգ, նռնականետի արկ, ականի պայթուցիչ, F1 և RGD տեսակի 1-ական նռնակ, 4 հատ նռնակի պայթուցիչ, ինքնաձիգի 6 պահեստատու և 672 հատ տարբեր տրամաչափի փամփուշ։ Իսկ լղը ոստիկանության քրական հետախուզության վարչության ծառայողների կողմից տարված համապատասխան միջոցառումների արդյունքում Մայրաքաղաքի Ալեք Մանուկյան փողոցի 4B շենքի համար 30 բնակարանի բնակիչ 1966 թվականին ծնված Անուշավա Մկրտումյանը քրական հետախուզության վարչությունը կամովին հանձնել 8 հատ նռնակ, 5 հատ պայթուցիչ, տարբեր տրամաչափի 215 փամփուշտ, ինչպես նաև ուշադրություն 91 հատ կանեբուսի սերմեր և 1.93 գրամ խոշոր մանրացված կանեփանման բույսի զանգված։ Հարգելի համերկրացիներ, ողջունել է, որ ոստիկանության բացատրական և կախարգելիչ աշխատանքները տալիս են իրենց պտուղները հատկապես թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ տարվող պայքարում, և մեր համերկրացիները գիտակցելով թմրամիջոցների ինչպես վնասակարարությունը, այնպես էլ դրանց ապօրինի շրջանառության դեպքում նախատեսվող պատասխանատվությունը, կամավոր ներկայացնում և հանձնում են դրանք իրավապահներին։ Հիշեցնում ենք, որ ինչպես ապօրինի զենքզինամթերք պահելու, այնպես էլ թմրամիջոցների պարունակող բույսերի կամավոր հանձնման դեպքում օրենսդիրը բացառիկ հնարավորություն է ընձեռել անձին ազատել քրեական պատասխանատվությունից և պատժից։ Թմրամիջոցներ ապօրինի պահող և դեռևս երկմտանքի մեջ գտնվող մեր համերկրացիներին կոչ ենք անում օգտվել օրենքի ընձեռած հնարավորությունից և օր առաջ ազատվել չարիքից։ Ուշադրություն, հարգելի համերկրացիներ,
Amarain ժամանակաշրջանի հետ կապված հրատապություն են ստանում հատկապես հանգստյան գոտիների հարակից ճանապարհահատվածներում անվտանգ երթևեկության ապահովման ուղղությամբ իրականացվող աշխատանքները. Հնարավոր ճանապարհատրանսպորտային պատահարները կանխելու նպատակով ոստիկանության ազնագազմը ազնում է ուժեղացված ծառայության և մշտական վերակարգեր է սահմանում հանգստյան գոտիների մերձակայքում. Հանգիստ է բնության գրկում վայելող վարորդներին ճանապարհային ոստիկանությունը հորդորում և միաժամանակ պահանջում է չտրվել գայթակղությանը և ոգելիցի ազդեցության տակ չվարել տրանսպորտային միջոցները։ Հակառակ դեպքում զգուշացնում ենք, որ կկիրառվեն վարչական ներգործության ամենախիստ միջոցները։ Մեր այսօրվա հաղորդումը մոտեցավ իրավարտին։ Բարին ձեզ։